է տոնական, ջերմ և ոգեշնչող մի տրամադրություն։ Մենք դիմավորում ենք տարվա ամենաթովիչ եղանակը՝ աշունը։ Այո, աշունը ոչ միայն տերևների պարի, արևի մեղմ ժպիտի և հողի բույրի եղանակն է, այլ նաև գիտելիքի, աշխատանքի և նոր սկիզբների խորհրդանիշը։ Աշունը մեզ սովորեցնում է երախտագիտություն ամեն բանի համար, ինչն ունենք՝ գիտելիք, բարություն, ընտանիք և ընկերներ։ Այսօր մեր բեմը կլցվի աշնան գույներով, պոեզիայով, երգով և ժպիտներով։ Մեր երեխաները կփորձեն իրենց տաք խոսքերով ու ուրախ ելույթներով պատմել, թե ինչու է աշունը այսքան կախարդական։ Եվ այսպես, թող մեր տոնն սկսվի այն ջերմությամբ, ինչպիսին աշնան արևն է։ Թող յուրաքանչյուր խոսք ու երգ լինի շնորհակալություն բնությանը, մայրիկին, ուսուցչին ու կյանքին։ Բարի գալուստ մեր աշնան հեքիաթ միջոցառմանը։ Թող այսօրը մնա մեր բոլորի հիշողության մեջ որպես բարի, լուսավոր և ոգեշնչող հանդիպում։ Բարև աշուն, բարև կրկին, իմ գունազարդ թախծոտ ընկեր։ Աշուն բազմերանգ ու բազմաբնույթ, խոր իմաստով, լեցուն ու բազում գույներով ողողված տարվա եղանակ։ Աշուն դու հոգեթով, սիրո մեղմակարոտ հուզում։ Աշուն, քնքուշ թեթևեթող քմայքներով նազուն օրորվում ես, հանդարտ-հանդարտ խոկում։ Աշուն, քո նրբաթև ուսին մեղմ արևն է ննջում, անաղ կարոտներիդ հուզումներում, հեռացումիդ ժպտում, հրաժեշտ է հնչում։ Աշուն, քո հմայքներիդ ոսկե թրթիռներում տաք խաշամն է շրջում, խշշում ինչպես հոգում, տաք մեղեդի սիրով լեցուն։ Աշուն, քո ոսկեհույս հեքիաթներում անանց սերն է թագավորում։ Չկոք թռչուններն անցան գնացին, շարան առ շարան, պարան առ պարան, անցան գնացին, ականջների մեջ վերջին որոտի ու վերջին կանանչ կարմիրը տարան իրենց թևերին, աչքերում իրենց թափուր մնացած բույն օջախների պատկերը տխուր, և կտուցներն իրենց թափառիկ անգուշակելի ծիվ-ծիվը տարան, չվող թռչուններն անցան գնացին, շարան առ շարան։ Մնացողները կծիկ են դառնում, թռչվելու վախից ու կամաց-կամաց բներն են քաշվում։ Ծառերը մրսած մատների վրա իրենց քրքրված ստվեր կմախքի կողերն են հաշվում։ Մի ուշ քշաղաջ շնչահատ քամի շուրթերի վրա խոնավ շրշյունը, խասալ խաշամի, սատանան գիտի թե ուր է տանում, ցուրտ է, կմեռնիմ ամուղն անտառում։ Աշուն է տերևաթափով, արևին վառ ջերմությամբ, որ ծաղրերի ճղներից պոկում է դառնած տերևները։ Աշուն, հոգու ծաղիկ, ապրեցնող և կախարդող հրաշագործ։ Աշուն, սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ քո բոլոր գույներով, որ Աշուն դն է, որ ծաղիկ է։ Աշունը յուրահատուկ էր բոլոր երանգներով։ Աշնանը գետնին թափված դեղնականաչ չոր տերևների վրայով քայլելիս, ասես լինես հեքիաթում։ Աշնանը ամեն բան գեղեցիկ է և կախարդական։ Աշնանային օր է, դառնաշունչ քամի է։ Ամենուրեք մրսած և դեղնականաչ ծառերի տերևները պարելով իջնում էին ներքև, ոսկեզօծ աշուն է։ Երեկոյան քայլելիս չոր տերևների վրայով լսում է այդ հաճելի ձայնը և տեսնում, թե սառած ծառի վերջին տերևը ինչպես է պայքարում քամու դեմ, որպեսզի չպոկվի և չընկնի, և արդեն սկսվում էր ձմռան շունչը։ Սիրում եմ աշունը իր բոլոր գույների բազմազանությամբ ու անձրևներով, որոնք կարծես թե պատմում են աշնան հեքիաթը։ Աշնան բնությունը իր զարմանահրաշ գույները տարածում է ամենուր։ Տերևները ծառերին կախարդական գույներ են ստանում և փորձում դիմակայել ուժգին քամիներին։ Տերևները մրսում են, դողում ծառի ճյուղին, երբեմն էլ պոկվում ու հեզաճկուն պարով իջնում գետնին։ Սիրում եմ ընկած տերևների ձայնը։ Երբ քայլում եմ դրանց վրայով, նույնիսկ մայթերն են ծածկում երկնային գույներով։ Սիրում եմ ոսկեգույն ու երբեմն էլ թախծոտ աշունը։ Դաշտ ու այգի դեղին հագան, ծառ ու ծաղիկ մերկացան, թռչունները երամ-երամ մեր աշխարհից հեռացան, օրը մռայլ, ցուրտ ու տխուր, մեկ բարակ անձրևն է մաղում, մեկն է պատել դաշտ ու բոլոր էլ մարդ չկա դաշտերում։ Չար ագռավը ծառի վրից ձմռան երգն է կռկռում, մարդ անասուն տուն ու բնից ծերուկը հյուրին է սպասում։ Մշուշները շղարշի տակ աշնան խաշմանն է խշշում։ Քամու ձեռքերն անհամարձակ ամպի թևերն են քաշքշում, ցրտի ցերեկն էլ ցրտից կծկում։ Լեզուն կուլ է տվել, հնար չունի որոտա, ամպը լեզուն կուլ է տվել, հնար չունի որոտալու, ցերեկն էլ ցրտից կծկվել, չէ, երևի ձյուն է գալու։ Արդեն լսեցիք աշնան բույրն ու շունչը մեր երեխաների հուզիչ տողերում։ Աշունը իսկապես տոն է, լի գույներով և ջերմությամբ։ Բայց կարծես մի բան է պակաս վերջում։ Չէ՞ որ առանց աշուն տատիկի աշնան հեքիաթ։ Ուստյան, ասում եմ, ես էլ բան կտրելու գիշերը։ Վերջը կենամ գնամ մակ բաբան կտունելու, կտրեմ բերեմ տունը լցնեմ։ Բա կտրողից մտը կա, էդ հիմա քշել փոխարեն գնամ մի գործ ճարի։ Այ կնիկ, Փաշինյանն ասել ա, որ բոլորս էլ շուտով գործ ենք ունենալու։ Հենա, քո եթերի տակ կոմենտ եմ գրել, սա կոմենտս կտեսնի, ինձ կպատասխանի։ Բա, նախարարից մտը կա, դու երազի, երազի։ Բարև, Նազար։ Տնաս չէ, վախեցա։ Զգացինք, որ վախեցար, իզուր չենք քեզ ասում վախկոտ Նազար։ Նազար, իսկ պատահաբար աշուն տատիկին չես տեսել։ Այ բալա, սասկի իրա քիթը չի զրկում, որտեղից աշուն տատիկին տեսել լինի։ Բայց ես հենց նոր այն կողմերում տեսա։ Շնորհակալ եմ, բարի Ուստյան, ոնց դուրս գանք քո լավ։ Սա համար մի գործ արեք, առավոտից իրիկուն սա ելանամ, լրիվ դառել ա տնային տնտեսուհի։ Դեսուզ մնաս անես կպրշտամ, էդ մեկ հագդ կթափ։ Պրշտա։ Հապշի! Առողջություն, Նազար ջան, գնամ մի տարավ կբերեմ խմես։ Էս ավար հասել եմ այդտեղ, բմբուլներ քամուն եմ տալու, հետ արի։ Բարեաչով ուստափիս, գլուխս մրսեց, իսերս։ Գլուխդ մրսեց, գնա բաքսի քաշի գլխին։ Չէ, ավել լավ ա, առ էս մորթին ու ինձ համար մի գդակ կարի գլխիս հարմար։ Վայ, տնաշեն, հիմա ո՞վ ա գդակ կարում, գնա ինչ ուզում ես, Թեմուից պատվիրի։ Դե հեր օրնա, էդպես ասա, էլ բարկանալդ էլ ինչի՞ս ա։ Բա ասում եմ, հիմա այդ մորթին տաս, ես էլ լիքը պատվիրում եմ, չհասցնեմ կարեմ։ Գալու ես հետս կռիվ անես, դառնանք շուն ու կատու։ Բարև ձեզ, դուք պատահաբար աշուն տատիկին չեք տեսել։ Ես տեսել եմ, հիմա նրա թարմ հետքերն եմ զգում, այ այն կողմում։ Շնորհակալ ենք, բարի շուն, իսկ մենք ինչով օգտակար լինենք։ Մի գդակ կարե, գլխիս հարմար, թե չես գող փիսան չի կա։ Գողը դու ես, քաջ ան շուն։ Գող փիսը, Քաջ ան շուն։ գող փիսը։ Քաջ։ Բարև, անխելք մարդ։ Իա, էդ ո՞վ ասել, որ ես անխելք եմ։ Հովհաննես Թումանյան։ Էդ ո՞վ ա։ Քեզ գրողը։ Բայց ես էլ նայել եմ, ոչ մեկին չի գրել։ Լավ, քեզ ստեղծողն ո՞վ։ Ո՞վ, պապա՞ն։ Վայ, լավ, էլի դրսի լուսայից ես, չէ՞ գալիս։ Ա, գնացել էի ասում, գնացել էի ասեմ, որ առավոտից իրիկուն աշխատում եմ, չարչարվում եք, այլ կուշտ փավ հաց չեմ ուտում։ Աստված էլ ասաց, տղա ջան, էս դպրոցից դուրս արի, գնա քեզ մի նորմալ գործ գտի, աշխատի, հարստացի։ Իսկ աղա պատահաբար աշուն տատիկին տեսա։ Ահա, ճամփուկարս են կողմերում տեսել։ Դե քեզ բարի բախտ։ Դե զարկանան երկին կապույտ ճանապարհ։ Նայ, ձախորդ Փանոս։ Ի, ո՞վ ա ասել, որ ձախորդ Փանոս եմ։ Որ ամեն օր զուգարան գնալուց ոտքիս ճկույթը խփում եմ գրավաթին, դրա համար եմ ձախորդ Փանոս։ Թե որ ամեն օր տուն ընկնելուց գլուխս խփում եմ դռանը, դրա համար եմ ձախորդ Փանոս, թե որ ամեն օր հեռախոսը ձեռքիցս ընկնում է, դրա համար եմ ձախորդ Փանոս, սաղ ինձ հետ էլ պատահում է։ Փանոս ջան, ուղղակի քո հետ ամեն օր ա պատահում։ Իսկ աղա պատահաբար աշուն տատիկին տեսած լինես։ Այն կողմերում դերին հագած գնում էր։ Այո, մենք վերջապես գտանք աշուն։ Դուք աշուն տատիկին գտաք, թե չգտաք, չէ, ինձ չի հետաքրքրում, բայց հենա բադը թռավ, ես գնամ։ սիրելի երեխաներ, դուք ինձ երկար եք փնտրել, իսկ ես ձեզ։ Ես միշտ այնտեղ եմ, որտեղ ծառերը հագնում են իրենց վերջին շքեղ հագուստը, որտեղ տերևը թողնում է ճյուղերը առանց վախենալու, որովհետև կյանքը գիտի, կյանքը շարունակվում է։ Ես եկել եմ ձեզ մոտ արևի ու բարիքի պարգևներով։ Տեսեք, ինչքան գեղեցիկ ու հյութեղ մրգեր է տվել այս աշունը։ Բայց ասեք տեսնեմ, դուք գիտե՞ք ինչի համար է օգտակար այս աշնան բարիքները։ Ո՞վ կասի ինձ առաջինը։ Խնձորը շատ օգտակար է առողջության համար, այն մաքրում է ատամներն ու օգնում, որ մենք առողջ լինենք։ Ջուրը շատ օգտակար է, այն տալիս է ուժ և լավ է հիշողության համար։ Խաղողը լավ է սրտի համար, բոլորը պետք է շատ խաղող ուտեն աշնանը։ Դդումը շատ լավ է տեսողության համար, մայրիկս միշտ ասում էր՝ դդում կա, աչքերդ պայծառ կմնան։ Նարինջը լի է վիտամին C, և եթե այն հաճախ ուտենք, չենք հիվանդանա։ Տանձը հարուստ է վիտամինով և ջրով, օգնում է մաքրել օրգանիզմը և լավացնում է սրտի աշխատանքը։ Սալորը օգնում է մարսողությանը և մաքրում է օրգանիզմը։ Այն նաև լավ միջոց է հոգնածությունը հաղթահարելու համար։ Ապրեք, իմ խելացի ու ուշադիր երեխաներ, դուք իսկապես գիտեք ինչպես գնահատել աշնան պարգևները։ Ես աշունն եմ, ժամանակի իմաստուն դուստրը։ Ես միշտ գալիս եմ, որ հիշեցնեմ, ամեն գեղեցիկ բան անցողիկ է, բայց հենց այդ անցողիկությունն է, որ տալիս է արժեք յուրաքանչյուր պահի։ Տեսեք, ինչպես է տերևը հնազանդորեն պտտվում քամու հետ, ինչպես են ծառերը հանգիստ սպասում ձմռանը, առանց վշտի, առանց վախի։ Այդպես էլ մարդն է, ամեն բան թողնելով, նա սովորում է գնահատել ունեցածը։ Եվ ահա, ես եկել եմ գույներով լցնելու ձեր աշխարհը, սրտերի մեջ բույսի նման աճեցնելու երախտագիտությունը, սիրո, կյանքի և բնության հանդեպ։ Թող աշունը ապրի ձեր մեջ ոչ թե որպես եղանակ, այլ որպես հոգու խաղաղություն, մտքի պարզություն և սրտի ջերմություն։ Հով աշուն, զով աշուն, վրձինները պատրաստել ես, որ ներկես, պատկերես, բնությանը գեղարես, ծառեր ես դու ստեղծում, ոսկեգույն ես զարդարում, ամեն թուփ ու ամեն ծառ բազմագույն ես դարձնում, պատկերներ ես դու ստեղծում, ոսկեգույն ես զարդարում, ամեն թուփ ու ամեն ծառ բազմագույն ես դարձնում։ Տերևները պտտվում, ինչ-որ երգ են հորինում, իսկ աշնան մեղեդին մեղնչում է արտասուք, տեսաբեր են գոռգոռում, երազներ են հորինում։ Թռիչները կարկառում, անձրև է գալու։ Ինչքան ջերմ խոսքեր ասաց աշուն տատիկը։ Աշունը կարծես մեզ հիշեցնում է գնահատել այն, ինչ ունենք՝ ընտանիքը, դպրոցը, ընկերությունը և պարզ մարդկային բարությունը։ Այո, աշունը միայն գույների ու բերքի եղանակ չէ, այն նաև շնորհակալության, սիրո և հոգու խաղաղության եղանակ է։ Եվ հիմա, սիրելի հյուրեր, եկեք բոլորս միասին զգանք աշնան ջերմ շունչը, նորից լսելով մեր երեխաների հուզիչ տողերը, որոնք նվիրված են աշնան գեղեցկությանը և կյանքի բարիքներին։ Զարգացող գեղեցկուհին աշնան զարդարում ներկապնակի ամենավառ գույներով։ Ի՞նչ է ուզում աշունը, ինչո՞ւ է այսպես մայում։ Մահվան պես դաժան ու կյանքի պես զութող, մահվան պես վեհաշուք ու կյանքի պես տենչալի։ Մի գնա, աշուն, մնա ինձ հետ, դու հոգեհարազատ ես ինձ, իմ քնքշաշունչ սիրած աշուն։ Աշնան օրերն են հասել, չորի ամպը սառ և հրաժեշտ է տվել, կռունկը մեր աշխարհի բարդին է, չի սոսափում արագիլի թևի տակ, դեղին թարթերը թափվում, մազակի մեջ կապույտ ափ, կարմիր խարույկ եկավ ձեզ, ձեր տան ձենին անտառի, թվում է, թե մոտ վազեց, ձեր խոհոքը կվառի։ Քամին շատ է թափառել, պարապ սարապ ձեռքը կա, բայց արդեն գործը ճար է, տեսեք ինչքան է ուրախ։ Դու լուռ ես։ Աշնան ոսկեփայլ երանգների մեջ դողում է մենակ տերևը դեղին, կախվել է ծառի։ ծառից վերջին հույսի պես և օրորում է նրան մեղմ քամին։ Փոքրիկ տերևը հուսալով թաքուն աչքը հառել է չքնաղ արևին ու ձգտում է վեր, նայում է երկինք, ամուր փարվելով հաստաբուն ծառին։ Իսկ ընկերները այնքան հեշտությամբ պարելով իջել, բազմել են հողին, խշխշում են խենթ ուրախ փոքրիկ, երգելով կրկին աշնան երգը։ Բայց մի տերև է հեծիկ շորորում, աղերսում է բիրտ քամուն կատաղի, որ նա հեռանա հեզասահ ու մեղմ։ Կատարեց անձայն ու անթև, ինչպես ճամպրուկում ճան սպիտակ փաթիլ, խառնվեց նրանց իր նմաններին, խշշաց անցորդին անցնող ոտքի տակ, իսկ մայր ծառը խեղճ, մերկ ու ցրտահար, մինչև հաջորդ գարուն մնաց միայնակ։ Դու լուռ ես, աշուն, ձյան հոտ է գալիս, ընկրկում ես լուռ, աշուն։ Քամին անխնա թևին հավաքում, տանում է գորգը, հյուսված ոսկեթել երազանքներից։ Հետքեր է մաքրում երեսից այդ անգութ քամին, աշուն։ Հարմարվի ինձ հետ, սիրելի աշուն, բավ է ստեղծեմ ակունքներիս տակ, պարուրվիր վարագ ծաղով անհուն, թռչի օրերս սիրով անհատակ, և թող թավ գորգի շրջուն ներքո քայլեն երջանիկ սիրողները խենթ, թող տեսնեմ դեմքեր, լիացած ու գոհ, թող զույգեր կազմեն, ջահելներ եկեն։ Թող անձրևի կաթիլներն առատ մարդիկ ընդունեն որպես զորություն, և թող չփնտրեն նրանցում անպարտ կյանքի բոյի մեջ անհասկացություն։ Դե, բավ է թախծես, սիրելի աշուն, թող մարդիկ քեզ հետ լուռ երջանկանան, դարձիր ինձ նման, սիրով բաշխիր ամենքին սեր անանձնական։ Արտական ու նկարեց հեքիաթային մի երազանք։ Նկարեց նա արևավառ, արևաշող մի լուսաբաց, բազմահազար ու գույնզգույն ծաղիկների բույրով օծված։ Ներկեց շուրջը կախարդական իր վրձինով, միայն սիրո ու ջերմության վառ գույներով։ Թող որ աշնան կախարդական այս վրձինը իր գույներով ներկի նաև ձեր ապագան, որ միշտ լինի սեր, ջերմություն ու ժպիտներ, սիրուց ծնված։ Ցանկանում ենք ձեզ բոլորիդ աշնան բազում ու երփներանգ գույների պես կախարդական մի մեծ աշխարհ, որ միշտ լինի սեր, ջերմություն և անսահման երջանկություն, աշնանային գույնով օծված։ Մի քաշի չի կարելի։ Եթե քաշես, էլ չես կարելի։ Դուք, ես գիտեի, որ այսքան շնորհալի եք, եւս մեկ անգամ դա ապացուցեցիք։ Շնորհակալություն, ընկեր Սիմոն։ Ապրեք։